Հուլիսի 23-ին Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարար, Պաշտպանության բանակի հրամանատար գեներալ-մայոր Կարեն Աբրահամյանի ղեկավարությամբ անցկացվել Պաշտպանության բանակի ռազմական խորհրդի նիստ, նվիրված 2019 թվականի բանակային ուսումնական տարվա առաջին կիսամյակի արդյունքների ամփոփմանը։ Ռազմական խորհրդի նիստին ներկա էր նաև հայկական երկու հանրապետությունների ռազմական համագործակցության ծրագրի շրջանակում աշխատանքային այցով Պաշտպանության բանակ այցելած Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի տեղակալ Գաբրիել Բալայանը։ Ինչպես ներածական խոսքում նշել է Արցախի Հանրապետության Պաշտպանական Գերատեսչության ղեկավարը, հաշվետու ժամանակահատվածում Պաշտպանության բանակի բոլոր միավորումները, զորամասերն ու ստորաբաժանումները առաջադրված ուսումնական և մարտական խնդիրները կատարել են լրիվ ծավալով և մարտական հերթապահության կրմանը զուգահեռ, առաջընթաց ապահովել մարտական պատրաստության և զորքերի կենսագործունեության մյուս բոլոր ուղղություններով։ Նախարարի ներածական խոսքին հաջորդել են օրակարգային մյուս ելույթները, որոնց ընթացքում բանակի հրամանատարի տեղակալներն ու առանձին ոլորտների պատասխանատուները անդրադարձ են կատարել ընթացիկ ուսումնական տարվա առաջին կիսամյակի մարտական և զորահավաքային պատրաստականության, մարտական հերթապահության, օպերատիվ և շտաբային պատրաստության ու զորքերի ծառայության ոլորտներում արձանագրված հիմնական ցուցանիշներին։ Առանձին խոսվել է հունիսի 17-ից 20-ը զորքերի ներգրավման բանցկացված հրամանատարաշտաբային զորավարժության և կիսամյակային ամփոփիչ ստուգումների մասին, նշվել են այն բոլոր դրական զարգացումներն ու արձանագրված բացթողումները, որոնք տեղ են գտել ինժեներական և բարոյահոգեբանական ապահովման, սպառազինության և ռազմական տեխնիկայի շահագործման, թիկունքային ծառայության և հարակից այլ բնագավառներում։ Բանախոսները նշել են, որ չնայած տպավորիչ արդյունքներին, որոնց շնորհիվ զգալիորեն աճել է մեր երկրի պաշտպանական ներուժն ու կատարելագործվել հակառակորդին զսպելու մեխանիզմները, այնուամենայնիվ քիչ չեն նաև անելիքները, ուստի բարեփոխումների հաջորդ շրջափուլի կենսագործման ուղղությամբ մեծ ծավալի աշխատանքներ են պլանավորվում հաջորդ կիսամյակում դրանք կյանքի կոչելու համար։ Վերջում բանակային ուսումնական տարվա առաջին կիսամյակն ու ռազմական խորհրդի աշխատանքները ամփոփել Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարը։ Գնահատելով հաշվետու ժամանակահատվածում իրականացված համալիր աշխատանքները, բանակի հրամանատարը անդրադարձել է նաև առաջիկա ուսումնաշրջանի հիմնական խնդիրներին և ըստ այդմ պաշտոնատար անձանց տվել համապատասխան հանձնարարականներ։